Շաբաթվա մշակութային անցուդարձի շրջանակներում հանդիպեցինք բանաստեղծուհի Սաշ Հայկազնու հետ։ Հանդիպանը ներկային արտիստներ, գրողներ, գրականագետներ, թարգմանիչներ եւ նրանք, ովքեր կիսում են բանաստեղծու արվեստը։ Երրորդ դասարանից սկսել եմ ստեղծագործել, երբ որ ես հիշում եմ հայրս մի ընկեր ուներ, այլի մասնագիտության բժիշկներին հաճախ հավաքվում ենք իրենց տանը, ու իրենց աղջիկը, որը բարձր դասարան է սովորող, ես դեռ երրորդ դասարան է, երեխայի իր կողքին, ինքը շատ այսպես պաթոսով գեղեցիկ բանաստեղծություններ էր արտասանում, ես շատ տպաճ էի հասկանում, բայց շատ տպավորվում էի, ու մի օր այդպես եկատուն հասկացա, որ ես էլ կարող եմ, ու այդպես ծովեց առաջին հանգավորված իմ գործը, այդպես գիշերային այսօր շամի երկիր այդպես է զուպել, ոսկեզոծված աստղիկներին իրեն շուրջն է հավաքել, այսպես գնում եմ երեք տուն և այլն, նույնիսկ ես ավեն ուշտարիքում պեսա իրեն չպետք է լինի այլ իր, ոչ թե իրեն, բայց չեմ ուզում ուղղեմ դա երրորդ դասարանի ընդհանրը, այո, եթե այդպես էլ այդ սխալով ապրի էր բանաստեղծությունը։ Չորրորդ դասարանում արդեն պատի թերթի առաջին հորիզոնականում էր իմ մարտի 8-ին նվիրված կոնկուրսային, այսպես մեկ գործ պիտի ընտրեին ամբողջ դպրոցից, և ես գրեցի իմ մարտի 8-ին նվիրված բանաստեղծությունը, որը զբաղեցրեց առաջին հորիզոնականը, դա անգիր հիշում եմ, մինչև վերջ մարտի 8-ն է մոտենում, կանանց տոնը, խանդաբար ես ծաղիկներ կբերեմ բոլոր մայրերի համար, բոլոր մայրերն իմ օր մեջ միշտ բարի են ու ժպտում, համքյուրում են մայրեր ձեզ ու ձեր տոնը չնում։ Եվ այս բանաստեղծությունից հետո արդեն դասաժամ եմ ես մոտ նստած ենք դասարանում, ու դպրոցի դիրեկտորը Ենոքյան էր ասկանունը, ընկեր Ենոքյանը, բացում է դասարանի մեր դուռը ու այսպես նայում ու ասում է, «Էն ի՞նչ լավ բանաստեղծություններ գրել, աչիկ ջան, ինքը մեզ դաս չէր տալիս իհարկե»։ Ես անկեղծ ասած այստեղ կա մի մեծ խնդիր, որ երբևէ ինքս նշանակություն չեմ տվել դրան, դա եղել է մեծ սխալը, նաև իմ ընտանիքում չի տրվել դրան որևէ նշանակություն, դա գիտեք ինչու եմ ես աշեշտում, երբեմն իմ դասարանից կամ զուգահեռ դասարանից ձեռնակ կար, հիմա էլ կա կարծեմ, չէ՞, այդ նույն ամսագիրը, վերցնում էին երեխեքը և բերում են, ասում են, տես ձեռնակում իմ գործը տպել են, չորս տող ինչ-որ անկապ էսպես շարան, այսինքն եթե այդ երեխաները ինչ-որ մի փոքրիկ թույլ մի բան էին գրում, իրենց ծնողները վերցնում էին, վազում էին ամսագրերում, արդեն լույս էր տեսնում այդ ամենը, իմ հայրը ինձ տեսել է երևի բժշկական աշխարհում, չգիտեմ, երբևէ այս ամենի նշանակություն չի տվել, հետևաբար ինքս էլ չեմ տվել դրա նշանակություն, հայրս իմ աստվածն է եղել, իմ ամեն ինչն է եղել, և մեծ հեղինակություն այդպես խոսքով, եթե ինքը չէր տարած նշանակություն, բնականաբար ինձ համար դրան ուղղակի չէի կարող չգրել, սիրում էի, գրում էի, բայց առած նշանակություն տալու, և երբ որ ընկեր Ենոքյանը այդպես ասեց, ես նայեցի կողքերս, այսպես ասում հետա, ասեց, դու կողքերդ մի նայի, ու ես ամաչեցի ինքը դուրը փակեց, գնաց այդպես, մի խոսքով, հետագայում ուսանող տարիներին եմ գրել, ու եկավ ինչ-որ մի շրջան, որ մտածեցի, լավ, անցավ ես ամաց, ով չի գրում, ում հարցնեի, ուսանող տարիներին ում հարցնեի, գրում էի, բայց ահա, երբեմն այն ամենայնիվ լինում էր, որ տողերը ինչքան էլ ասենք մղում ես երկրորդ պլան, բայց տողերը լինում, որ սկսում են գլխիդ մեջ այսպես դը կամ բռնում են կոկորդիցը, ու դու հասկանում ես, որ մինչև չհանցնես թղթին, բաց չեն թողնելու։ Այս ծայրահեղ վիճակում ինձ մոտ ծնվեց 50-ից ավելի բանաստեղծություններ, որ պարզապես անհնար էր չգրելը, բաց չէին թողնելու, չնայած ես շատ ափսոսում եմ, որ շատ-շատ տողեր վանել է, չեմ գրել, ասել, գրել եմ ուծոցը, այդպես բանաստեղծություններ կկարդամ ես դա։ Իսկ արշալույսներն այստեղ խաղաղ չեն, մի տեսակ ուրիշ տագնապ կա օդում, այստեղ բարեր են, գոչեր են հնչեղ, ավաղ ոչինչի էլ չեմ հավատում, այստեղ խաչվել են խառնվել ամպույց, սեր, կյանք, մահ, ցնորք և անգամ հավատք, ո շլացուցիչ մեծարդուշահույտ, աշխարհն իր հունից հանեցիր տարավ։ Իսկ արշալույսներն այստեղ խաղաղ չեն, ծաղրիկներ չկան պատուհանից տակ, մի հին աղոտք է երկնքից կարչեր, լքված մի մատուր, մի կոտրած դաշտակ։ Իսկ գիտեք որն է զավեշտը դարի, և ուր են տանում հնչեղ կոչերը, անմիտ ծերերն են հեծնել աշխարհին, ընկնում են մարդում լոր կտրիչները։ Իսկ արշալույսներն այստեղ խաղաղ չեն,
մի տեսակ մարդու հավատ չի գալիս, աստվածին։ Եթե դու էլ ես ննջել, բեր գլուխդ դիր հոգնած ծնկներիս։ Մեծ Պապս սարերն էր հիշել, պապս լալիս էր լալիս, արցունքն ինքն իրեն աչքերից գալիս էր գալիս։ Պապս ջահել է եղել, պապս զիավոր, պապս իր պարավ մոր աչքին դեր ու թակավոր։ Աչքերի եւ աղուց հուշ էր դարձել ձեր մայրը ձին, սակայն հիշել էր կրկի օրերը անցած, ալեկոծվել էր հոգի հին ու նոր խառնած։ Պապս նստեր մանկապես, լալիս էր լալիս, կարոտն իր զրտում, հայացքը սարերի հարած, իմ պապը լրեց հավիտյան, իր սարերի յուր գնաց, սարերի փեշին փառավոր, խշում էր պապի սայգի, և մանկան քրքի ջեր լսվում, պապիս ոջախում կրկի, ասել է թե ողջ է իմ պապը, ասում են ապրում է հոգի, քանի դեռ ծխում է օջախը, քանի դեռ խշում է այգի, քանի դեռ ծխում է օջախը, խշում է այգի։ Բրավո։ Իմ թախից կանաչ աչքերով այցելում ես հաճախ ինձ հուշի թևերով, ու լցվում է քո այցով տունս մենավոր, իմ տխրություն, իմ թախից, սեր իմ մենավոր։ Իսկ երբ գնում ես հանկարծ տխուր ու մոլոր, միտք եմ անում շվարած, ով էր մեղավոր։ Տաղանդավոր դերասանները շատ ունենք, բայց իսկական ասմունքողները քիչ են, դա բարդ ծանր արվեստ է, ինձ դուր եկան երկուսներ, և նույնիսկ մտածում եմ հետագայում իրանց հետ քաշեմ մեր պոլիսիայի թատրոն, և որ բանը հասնի դրան, Սաշի Պոեզիան հավանաբար հենց իրենք հետ կներկայացնեմ որպես Սաշագետներ ավելի, և ասեմ, որ նաև մի քիչ զայրացած էի, երբ որ կանայք շատ են պոեզիայում, հազարները ուծիմ, ես կարծես մեր պոեզիան եկացել է, մեր պոեզիան միշտ հորց է եղել, մի Սիլվա Կապուտիկյան, մի Կուրղինյան Շուշանիկ, մի Մարով Մարգարյան, այսպես Ալիս Կիրակոսյան, այսպես հայտնվում էին, սիրում եմ նաև Սոնավանին, այսպես հայտնվում էին, բայց նաև եմ այսօրվա պոեզիա մուրցկեցի խորանով, դեզ մնացել է Հենրիկ Էդոյան, բան էլ Սերնդի, Արտեմ Հարությունյան, կտրված էի, դուրս էի քեզ նման, հետո որ եկայի ժամանակակիցներին դես ասի, էս ինչ շատ են կանայք, Սաշ, որ կարդացի, զայրացա, մի քիչ ճնշումը ցելավ, ասեմ ինչու։ Սովորը։ Թյուր տպավորություն կա, որ Բաղինյան Սամվելը հակառուսական է, հիմարություն, ինչա ոչ մեկը ռուս ընկերներ չունի, այսօր, որոնց հետ կապված եմ, ման ոչ Ռուսաստանում, աշխատել եմ 5-6 տարի այնտեղ, 15 տարի Լեհաստան եմ եղել, թյուրիմացություն է, ցարը, Լենինը, Ստալինը, Պուտինը ինձ համար Ռուսաստան չէ, այնպես ինչպես նախկին երեք ղեկավարը եւ ներկայ ղեկավարը ինձ համար Հայաստան չէ զույտ այդպիսի։ Սխալ է, ռուս պոեզիա, ռուս գրականություն, ռուս թատրոն դա իմ կյանքն է, հակառուս չեմ, բայց Սաշ, բայց սա ինչ բան է, կարո՞ղ է պատահի ներերություն, Արկադի Վասիլև ինչ որ մի գրող իրան արա, թույլ կտա իրան արագոչվի, Արկադի Վասիլև, Արկադի Ալեքսեյև, Արկադի Ալեքսեյև, Սաշ, զայրացա, առանց էլ զայրացած էի, բայց ասեմ, որ հիմա այդ կերպ եմ նայում, որ տեսնում եմ, որ շատ լավ կին բանաստեղծություններ կան, և կինը երբեմն պոեզիայի մեջ ավելի հետաքրքիր խորություններ է մտնում, ու արդեն սկսեցի մեղ նայել, այսօր էլ քեզ եմ ասում, ըմբռնումով մտեցի, որ Արմիտի բաժինը վերցրել է, այդ նորմալ է, հա,
Հիմա ինչ եմ ուզում ասեմ, երբ որ կարդացի Սաշի բանաստեղծություններից մեկը, ես միշտ լավ պատառը մեր երեխեքին, գիտես մեր ոնց, հա, Ռուզանա Ախնազարյան հրաշալի տարտում է, Դավիթը դասը, միշտ լավ պատառը երեխեքին եմ հրում, ասեմ ջահելներ են քո վեցնել, էլի, չասեմ ես վեցնեմ, ասի ես Սաշի ես եմ տարտում, պատճառը բանն է, ու դե միշտ ու ինչ եմ ուզում ասեմ, ինձ դուր եկավ, եւ այս գլխից հայտարարեմ, որ մեր այդ արդի պոեզիայի մեջ դու անպայման տերես ունենալու, դա կլինի մի տարի հետո, թե եկող տարվա վերջին, ոչ աշխատատար պրոցեսը ընտրեն, յուրացնեն եւ այլն։ Ողջունում եմ ձեզ, շատ հաճելի է, որ շփվում ենք այսպես, եւ ինձ համար նաեւ հետաքրքիր նոր գործեր, որոնք դեռ այդքան չի ծանոթացել բացահայտել։ Իսկապես որ գեցեք մեր ժամանակակից պոեզիան եւ ձեզ նման բանաստեղծուհիներով է նաև, որ այդ պոեզիան դարձավ։ Մի բան եմ ունում, Երեխիլ ջան, դուք էլ ապրեք, պրոպագանդվի, ներկայացվի։ Մենք ընդհանրը մարդ կանանց միամսյակի կապակցությամբ գրողների միությունում արեցինք դա, ձեզ էլ ընտրեցինք եղած կին բանաստեղծուհիների հետ եւ կրկնեցինք մեր Նարեկի օջախում, եւ արդեն ահագին մարդիկ գալիս ասում էին, «Էս ինչ հեղինակն է, որն է, որտեից գտնենք ինչ անենք»։ Սա արդեն լավ բան է, ժողովուրդը սկսում է նայել կարդալ։ Մի բան եմ ասեմ, վերջացնեմ, շնորհակալություն էս օջախի։ Ինձ համար ուրախալի էր, ասեցի անակնկալները շատ էին այսօր, որ ձեզ տեսա, շփվեցի, շնորհակալություն, որ նկարել ես, ուղարկել ես այս երեխեքին, եւ նաեւ այս օջախը։ Գիտեք, ինձ համար սա Հայաստանում շուիչ է, Լեհաստանում ես նախանձով էի նայում, որ թատրոնը, որտեղ ես ու Ջուլիան աշխատել ենք, Լեհական թատրոնը, այդ թատրոնը մեր սունդուկյանից փոքր էր, բայց 4 դահլիճ ուներ, մեծ, փոքր, կամերային, այդ էլ հերիք չի, բուֆետը բացվում էր փողոցի վրա, ժողովուրդը կարող էր մտնել, դերասաններին ստիպում էր, որ զուսպ լինեին, երբ որ գործերի բանը օտար մարդիկ միշտ կան։ Այնտեղ կար դաշնամուր դրված, եւ դրված էր մի փոքրիկ էսպես հարթակ, եւ ազատ դերասաններից, այ քետրին ջան, ոնց որ այսօր դու խոթատունից եկել ես, ազատ դերասաններից այնտեղ պոեզիայի ներկայացում։ Եվ ավելի շատ ժամանակակից դերակալ, հավատացեք, ոչ նրանց դասականը, լեհերի եւ ռուսների, ինչ որ ես գիտեմ, նաեւ վրացիների, այդ երեք, նաեւ մի քիչ ուկրաինականը գիտեմ, լեհ, ռուս եւ ուրեմն վրաց պոեզիան ոչ դասականը, ոչ ժամանակակիցը մեզնից լավը չի, նույնիսկ մեզնից ցածր է, ներերություն արտահայտությունից, բայց ո՞նց են մատուցում, նույն դերը ո՞նց են մատուցում, մարդը գալիս է նստում այդ բուֆետում եւ մի ազատ դերասան ներկայացնում է իր պոետի կամ երկուսով մի բան, ապրեք, գեցեք, թող շարունակելի լինի սա, երաժշտություն ներկայացվի, պոեզիա ներկայացվի, ապրեք, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Այսօր հարցեր չտանք։ Ու չխոսենք բարուց, չարից։ Այ այսօր մի քիչ կորչենք, մի քիչ փախչենք այս աշխարից։ Ու չհիշենք դաշն ուը, տեսակ ասում մտել մի քո շերմեցիա։ Ու չհիշենք ով է Տերը, ով է Ստրուկ եւ ով Դավիթ։ Ով է երկրի անկուշտ Տերը, ով է թաղել ամոթու խիղճ։ Այ այսօր լուր մենանանք, ու չհիշենք, որ աշխարը մի քիչ ծուռ է, մի քիչ թեքված, ու ականջն էլ մի քիչ խուլ է ու չի լսում աղոտ քուլած։ Արի այսօր քիչ համրանանք, ու չհիշենք, ում երկ տեսա, ով մեզանից եղավ պոետ, ով ընթերցող և ով մուսա։ Ցավը նույնն է իմ վախտակից, էլ ինչ խոսենք լավովատից, թող որ հորդիկի լին արդար, ինչ ես սարել, գավաթելից։ Իմ տատի փեշերից սալերի բույր է գալիս, սալերի բույր ունի իմ տատը, ծոցի մեջ ջերմություն, շուրթերին ցամաքած քաղցր համբույր ունի իմ տատը, աչքերի անկյունում չորացած մի արցունք, թաքցրած վիշտ ունի իմ տատը, անցնողին դարձողին նեց օգնություն ունեցող անսահման սիրտ ունի իմ տատը, իմ տատը քթի տակ երկու օրոր ունի, ծնկներին ծոր ունի իմ տատը, դաշտի մեջ փռանհած, կճուճում ճիլվանիր, փեշի մեջ չիր ունի իմ տատը, իմ տատը ապրել է իր կյանքի գարունը, վաղուց են մազերը ջերմակել, ու կյանքը տարել է վախեմի հմայքը, բայց տատիս ժպիտը չի մարել, իմ տատը սրբություն, իմ տատը բարություն, իմ տատը ծերացած ու թոշնած, իմ տատի գրկի մեջ իմ անցած մանկություն, իմ տատի օրհնանքով ես լծված։
Ավելի հավատում եմ գարցում իր տողերը, քանի որ ուղղակի գործնական հանդիպում ունենալուց հետո չկարողացա չհարազատանալ իրեն ու դարձավ իմ կյանքի շատ կարևոր մասնիկներից, այսինքն իրեն չգիտեմ, թե հնարավոր է որոշակի բաներ կան մեր կյանքում, որ մենք չենք ընտրում, բայց այս հարցում ես չգիտեմ ինչպես եղավ այդ ընտրությունը, կարծես իր հետ ես այսպես կորած հարազատներ լինեինք, որ գտանք իրար, որովհետև շատ-շատ նուրբ-նուրբ թեմաներ կան, որ կարող ենք միմյանց հետ շոշափել եւ դա կենցաղ ինչի վերաբերում, այլ ընդհանրապես կյանքին, մոլորակին, ինչ որ կա մեր շուրջը, Սաշը ինձ համար ընկեր է, ընկերուհի է, մարդ է, որը իսկապես շատ-շատ մեծ սիրտ ունի եւ իր հոգին, կարծում եմ, ինքը դրել է իր գործի մեջ ու դա ակնհայտ երևում է ստեղծագործություններում ու հենց դրա համար է, որ իր շուրջը հավաքվեցին ու մնացին այն թիմակիցները, գյումրեցի մեր գրականագետի ասած իր լեգիոներները, ու այդ թիմով, կարծում եմ, աշխատելը միշտ հաճելի է, դրա համար են ջերմ լինում մթնոլորտները, դրա համար երբեմն սայթաքել, սխալվելը աննշան բան է երևում, այսինքն կարևորը իր խոսքը ճիշտ տեղ հասցնելն է, որը մեզ համար, կարծում եմ, առաջնային էր այսօր, մեզ համար ընթերցեց Կամերային թատրոնի դերասան Ավետ Զոհրաբյանը. Հրաշալի, շատ գեղեցիկ տեմբրով հեղինակ կատարող Սրբուհի Սիմոնյանը. Կամերային թատրոնի դերասանուհի ես. Ես փոթորիկ էի, քեզ մեղմ քամի էր պետք, խենթ ու խելառ էի, քեզ խոնար սիրտ էր պետք, անհատակ ծով էի, քեզ մի բուրջ ջուր էր պետք, ցավ ու մորմոք էի, քեզ շոյող ձեռք էր պետք, ցավ ու մորմոք էի, շոյող ձեռք է պետք, ամպգորած խելագարվեց գարունը մոտ է, մութը ահից ու շատ հապվեց լույս առավոտ է, բառը ճչաց ու երկ դարձավ սիրտ է գարոտ է, բախտը խլեց հեռու տարավ ցդ մոդել, բախտը խլեց հերու տարա, ու կգժվեմ էլի, ու կգնամ հերու, շախ կդամ աշված մշրանքները սիրու, ու թե չդիմանա մենակության ցավի, դու էլ փոթորկիր եւ իմ հետքերով արի, լես թե չդիմանաս մենակության ցավի, դու էլ փոթորկիր եւ իմ հետքերով արի, ամպգորած խելագարվեց գարունը մոտ է, ու շատ հապվեց լույս առավոտ է, բառը ճչաց ու երկ դարձավ սիրտ է գարոտ է, բախտը խլեց հեռու տարավ ետ դարձ մոտ է,